հագիկնես դու ծմեր պապիկի անուշ բալիկնես դու կալնան ծաղկունքիս հող ու շաղիկնես դու ամրան հովերի երկու տաղիկնես մեկը հունիսի մեկը հունիսի օրը խինդով լի է դու ինձ հետ կիսի դե եկեք պարբերնեք երկեք միասին մանուկների Համով հոտով թորնիկն ես պապիկի, անուշուկն կուրսերն ես գոտատիկի, դու հավերջ պապախով սիրտն ես մայրիկի, հույսի հավատի դուրն ես գոհայրիկի։ Մեկը հունիսի, մեկը հունիսի, օրը խինդով լի է դու ինձ հետ կիսի, դե եկեք պարբերնեք երգեք միասին, մանուկների տոն Հունիսի 1-ն է երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրը, Վանաձոր հեռուստաընկերության աշխատակիցները սկսեցին իրենց այցելությունները քաղաքի մանկական կրթամշակութային օջախներ, որտեղ բազմաթիվ հետաքրքիր միջոցառումներ են կազմակերպվել ու մի քանի րոպեից Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղում իր հերթական հյուրընկալ դռները կբացի երեխաների եւ հանրության առջեւ հունիսի 1-ին նվիրված նկարչական այս հիանալի ցուցահանդեսը, որի տաղավարում գտնվում է մեր նկարահանող խումբը։ Զրուցակիցս Գեղագիտության ազգային կենտրոնի Վանաձորի մասնաճյուղի տնորեն, մեր շատ սիրելի համակաղակացի, մանկավարժ, գեղանկարչուհի Կարինե Գլոյանն է։ Տիկին Գլոյան, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ այս հիանալի տոնի կապակցությամբ, եւ առաջինն ու վերջին դեպքը չէ, որ Գեղագիտության ազգային կենտրոնը ակտիվ մասնակցություն է ցուցաբերում հատկապես մանկական միջոցառումներին։ Ինչ կպատմեք կոնկրետ այսօրվա մասին, այսօրվա միջոցառման մասին։ Շնորհակալություն, օգտվելով առիթից նախ ուզում եմ շնորհավորեմ բոլոր երեխաներին այս գեղեցիկ տոնի կապակցությամբ եւ ինչու՞ չէ նաեւ բոլոր մայրիկներին, որ լինեն երջանիկ, քանզի առանց մայրիկների երջանկության չի կարող բալիկը երջանիկ լինել։ Ես մաղթում եմ բոլոր երեխաներին անապ երկինք խաղաղություն ու թող մեծանան անհոգ, խենթ իրենց երազած հեքիաթների ներքո։ Այստեղ մեր հերթական ցուցահանդեսն է 4 նկարչական խմբակների մանկավարժներն են,
Վահան Շահբազյանը եւ Ջուլետա Խաչատրյանը մասնակցում են թվը 60 երեխա եւ ցուցադրվում է նրանց աշխատանքներից 80-ը։ Այս ցուցահանդեսը կարծես համընկավ նաեւ մեր տարեվերջյան հերթական միջոցառման հետ, որը նաեւ այս դասարանների հաշվետու ցուցահանդեսն է։ Բավականին գեղեցիկ աշխատանքներ են 3-ից 14 տարեկան երեխաներ, որոնք հաճախում են գեղագիտական կենտրոն արդեն 1-ից ավելի տարիներ։ Իդեպ այս նմանատիպ ցուցահանդեսները նկարչական խմբակի կազմակերպում է հաճախակի 2-3 ամիսը 1 անգամ, որը հաշվետու է նաև ծնողների համար, որ իրենց երեխան այդ ամիսների ընթացքում ինչ առաջընթացներ եւ հաջողություններ են ունեցել։ Այստեղ կան մասնակից երեխաներ, որոնք այս տարի բազում միջազգային, համաքաղաքային եւ հանրապետական մրցույթ փառատոներին մասնակցել, նրանց լավագույն աշխատանքը տպագրվել է մանկական ալբոմների մեջ, ստացել են մրցանակներ, շնորհակալագրեր եւ այլն։ Ինչ ասեմ, բարի երթ մեր երեխաներին, թող նրանք լինեն առողջ, ուրախ, երջանիկ։ Շնորհավորում եմ այս տոնի կապակցությամբ նաև մեզ բոլորիս։ Հարգելի բարեկամներ, ես ասեմ, եթե ամռանը շատ կրթամշակութային օջախներ, մշակութային կենտրոններ փակվում են, ամռան առաջին օրը կարծես թե նոր դռներ, նոր հնարավորություններ է բացվում Վանաձորյան գեղագիտական դաստիարակության կենտրոնի համար։ Ողջ ամառ կրկնակի թափով, կրկնակի ակտիվությամբ այստեղ շարունակվում են աշխատանքները։ Այս մասին շատ հակիրճ կխնդրեի տնորենը պատմել։ Քանի որ ուսումնական բոլոր հաստատությունները փակված են այսօր արդեն, մենք այս ամռան 3 ամիսներին աշխատում ենք նույն ակտիվությամբ, նույն տեմպով, քանի որ երեխաները դպրոցից զատ ոչ բոլորին է հաջողվում գնալ հանգստանալու, մենք այստեղ կազմակերպում ենք երեխաների ամառային հանգիստը արվեստի խմբակների հաճախելու միջոցով։ Երեխաները այստեղ հիմնականում անց են կացնում իրենց օրվա գրեթե մեծ մասը։ Ունեն երեխաներ, որ միաժամանակ հաճախում են բազում խմբակների։ Մենք 3 ամիս աշխատելու ենք եւ կոչ եմ անում մեր բոլոր ծնողներին, մեր համակարգացիներին, ում հարմար է, ովքեր քաղաքում են լինելու ամռանը, իրենց հանգիստ անց են կացնելու Վանաձերում, ինչու՞ չէ նաև քաղաքում հյուրընկալված երեխաներին, բոլորին հրավիրում եմ գեղագիտական կենտրոն։ Սիրելի բալիկներ, եթե սիրում եք արև, երկինք, ջուր, բնություն, գույներ, համեցեք, մեր դռները բոլորիդ առջև բաց է։ Շատ շնորհակալություն, հարգելի հեռուստադիտողներ, մենք կշարունակենք լինել քաղաքի մի շարք մանկական մշակութային կենտրոններում, կմասնակցենք միջոցառումների, սկսեցինք Վանաձորի գեղագիտական դաստիարակության կենտրոնից, մնացեք մեզ հետ։ Հարգելի բարեկամներ, այժմ իմ զրուցակիցը Լոռու Մարզպետարանի կրթության, մշակույթի եւ սպորտի վարչության բաժնի առաջատար մասնագետ պարոն Մելիքյանն է։ Պարոն Մելիքյան այսօր տոն է եւ երեխաների տոնն է, ինչպես Սենտ-Էքզյուպերին է ասել, մենք բոլորս գալիս ենք մանկությունից։ Ինչ տրամադրությամբ, ինչ սպասելիքներով եւ ինչ ապրումներով եք դիմավորում հունիսի 1-ը առհասարակ դուք։ Նախ պետք է ասեմ, որ շնորհավորում եմ բոլոր մեր երեխաներին, երեխաների միջազգային պաշտպանության օրվա կապակցությամբ։ Ինչ խոսք, մեր միակ մխիթարությունը եւ մաղթանքները երեխաներին պիտի բարեմաղթենք, ինչպես ասում են, կապույտ երկինք, խաղաղ երկինք եւ բարեկեցիկ, հատկապես բարեկեցիկ գործընթաց, կյանքի ընթացք, որովհետեւ դա խիստ կարեւորում եմ երեխաներին պետք է մաղթել, որ ինչքան հնարավոր է մենք կարողանանք մեր երեխաներին կրթել, դաստիարակել այն ոգով, որ նրանք իրենց խոսքի մեջ լինեն խելացի, լինեն կիրթ, բնականաբար իրենց գործելակերպի մեջ նաև պիտի լինեն բարեխիղճ ու պարտաճանաչ, երբ որ մենք կունենանք վաղամյուս օրը նմանատիպ հասարակություն, բնականաբար մենք կունենանք նաև հզոր երկիր, որովհետև այո,
կրթությունը նաև հատկապես երեխաների կյանքում ես շատ կարևորում եմ։ Նրանց լուրջ կրթություն է հարկավոր, որպեսզի նրանք կարողանան դառնալ մեր պետության այն մարդիկ, այն հասարակությունը, որը որ մենք իրոք նաև երազում ենք։ Փոքրուց պիտի դաստիարակել բնականաբար։ Տնկին, երբ որ մենք տնկում ենք, հա, դնում ենք, այգեպանի ամբողջ գերխնդիրը, օրվա խնդիրը այդ տնկի մշակման խնդիրն է, որպեսզի նա վաղը մյուս օրը ստանա այդ բերքը։ Եթե բնականաբար այդ տնկին ծուր է տնկվում և ինչ որտեղ նաև համապատասխան, ինչպես ասում են, խնամք չի տեսնում, բնականաբար մենք ինչ ենք տեսնելու։ Ինչպես ասում են նաև ժողովրդական լեզվով ասած, պիտի ցանենք, որ հնձենք։ Այս առումով մենք պիտի երեխաներին ինչ որ ունենք, ինչքան լավ հրաշք ասենք մեր ավանդույթների համաձայն, ինչ որ ունենք պիտի տալ, որպեսզի վաղը մյուս օրը ստանան այդ ամենը։ Եվ վերջում ընդհանեն ուզում եմ ասել, որ մենք մեր երկիրը բոլոր դեպքերում ժառանգել ենք մեր ապոպապերից, մեր նախնիներից, բայց ավելի շատ ուզում եմ ասել, որ պարտք ենք վերցնում մեր երեխաներից։ Ինչպիսի պետություն, ինչպիսի երկիր կթողնենք մենք վաղը մյուս օրը մեր երեխաներին, դա արդեն մեր բոլորիս գերխնդիրն է։ Կրկին անգամ շնորհավորում եմ, նաև շնորհակալություն պիտի հայտնեմ Գեղագիտական ազգային կենտրոնի տնօրինությանը, որ նմանատիպ հանդիսությունները, միջոցառումները ըստ արժանավույնս կազմակերպում և անց է կացնում։ Շնորհակալություն։ Այսօր հունիսի 1-ն է, ես սրտան շնորհավորում եմ բոլոր երեխաներին այս գեղեցիկ օրվա կապակցությամբ, մաղթում եմ նրանց առողջություն, երջանկություն, երկար տարիների կյանք և ինչպես այսօր նրանց նկարած նկարներն են այսքան գեղեցիկ գունավար, նրանց կյանքը լինի իրենց նկարների պես, լինի հեքիաթային և գեղեցիկ։ Բոլոր երեխաներին իրենց գեղեցիկ տոնի արդիվ, մաղթում եմ առողջություն և երջանկություն, ինչպես նաև շնորհակալություն եմ հայտնում ընկեր Վահանին, ընկեր Ջուլիային, որ կազմակերպեցին այս գեղեցիկ ցուցահանդեսը։ Նախ շնորհավորում եմ բոլոր բալիկների այս գեղեցիկ օրվա կապակցությամբ։ Ուզում եմ, որ բոլորի համար լինի ամենագեղեցիկ օրը այսօր ու շարունակվի նման ձևով։ Ուզում եմ խորին շնորհակալությունս հայտնել մեր Վահանին և բոլոր կազմակերպիչներին այս գեղեցիկ միջոցառման ու երեխաներին տոն պարգևելու համար։ Ուզում եմ ընդամենը շատ լինի ու ինչքան կարան հաջողակի դարձնել նման տոները։ Սիրելի բարեկամներ, հունիսի 1-ի միջոցառումները մեր քաղաքում շարունակվում են և Վանաձոր հեռուստաընկերության նկարահանող խումբը այս պահին գտնվում է Հայքի հրապարակում, որտեղ երեխաների տոնի կապակցությամբ հիանալի միջոցառում է կազմակերպված։ Շարունակեք հետևել մեր ընթացքին։ Շնորհավորում եմ բոլոր մանուկների տոնը և իմ ամենամեծ ցանկությունը, որ բոլոր մանուկները առողջ լինեն։ Երեխաների պաշտպանության օրվան նվիրված միջոցառումները քաղաքում շարունակվում են և այժմ մենք գտնվում ենք Վանաձորի Աբելյանի անվան պետական դրամատիկական թատրոնում, որտեղ քիչ առաջ ավարտվել է բացօթյա միջոցառումը և այժմ երեխաները պատրաստվում են ներկայացում դիտելու։ Զրուցակիցս թատրոնի պրոդյուսեր Նաիրա Ջուլհակյանն է։ Նաիրա, ինչպես եք պատրաստվել օրվա ներկայացմանը, ինչ անակնկալներ ունեն երեխաներն այսօր։ Երեխաների աչքերով, երեխաների հայացքով
եւ նրանց ջերմությունը իհարկե փոխանցված մեզ, մենք այսօր շատ սիրով կազմակերպել ենք գեղեցիկ միջոցառում դրսում եւ երեխաները ստացան լավ նվերներ, մրցանակներ, հյուրասիրություն կազմակերպեց երեխաներին թատրոնի տնորինության կողմից, իսկ հիմա նրանց հրավիրում ենք կոշկավոր կատուն ներկայացումը դիտելու։ Եվ ավանդաբար իհարկե ձեր բարեմաղթանքները աշխարի բոլոր երեխաներին, հանձինս Վանաձորցի երեխաներին։ Աշխարի բոլոր երեխաներին ցանկանում եմ խաղաղություն եւ մանկական ջերմ լուսավոր ներաշխար ունենան, երբեք չտխրեն։ Շնորհակալություն։ Այսօրվա ներկայացումը չի ավարտվում սրանով, մանուկներին մենք նվիրել ենք մեկ շաբաթ, փառատոնային շաբաթ է մեզ մոտ եւ այդ շաբաթը կշարունակվի նոր ներկայացումներով, նոր հյուրախաղերով։ Շնորհակալություն։ Հարգելի բարեկամներ, շարունակվում են երեխաների իրավունքների պաշտպանության միջազգային օրվան նվիրված միջոցառումները մեր քաղաքում եւ մեր վերջին կանգառը օրան բարեգործական հասարակական կազմակերպությունն է, որի Վանաձորյան մասնաճյուղի տնորեն Մարիամ Մանուչարյանի հետ ես փոքրիկ հարցազրույց եմ ուզում կազմակերպել օրվա հետ կապված։ Մարիամ, նախ ուզում եմ շնորհավորել ձեզ, մեզ, ձեր երեխաներին այս հիանալի տոնի կապակցությամբ։ Ես գիտեմ այն աշխատանքը, այն ներդրումը, այն նվիրումը, այն ամենը, ինչը ամեն օր կատարվում է օրրանում, այնուամենայնիվ, որպես երեխաների իրավունքների պաշտպանության օր, ձեր տպավորությունները, ձեր ապրումները, չէ՞ որ մենք բոլորս գալիս ենք մանկությունից, ամեն տարի այսօրը ինչ ապրումներ եք ունենում դուք եւ ինչպես եք կազմակերպում օրը երեխաների համար։ Շնորհակալություն Դավիթ, նախ շնորհակալ եմ, որ նաև օրան եք մտել եւ TV Վանաձոր TV-ի մուտքը թող բարի լինի օրանում էլ մեր մյուս լրագրող ընկերների հետ։ Եվ ուզում եմ նախ շնորհավորել մեր բոլոր մանուկներին օրվա խորհրդի համար եւ ցանկանալ, որ լինի խաղաղ երկինք, որ իրենք անամբ երկնքի տակ մեծանան եւ անհոգ եւ ուրախ մանկություն ունենան, որ հետագայում էլ իրենք այդ նույն անհոգությունն ու ուրախությունը պարգևեն իրենց երեխաներին։ Եվ ուզում եմ ասել, որ ամեն տարի շատ տարբեր ենք անում օրանում, մենք հունիսի 1-ը, այս տարի էլ շատ տարբեր եղավ, որովհետեւ քաղաքում տարբեր միջոցառումներ են կազմակերպված եւ բնականաբար օրանի երեխաները բոլոր տեղերում ունեին հրավերներ։ Այսօր առավոտվանից երեխաները իրենց հունիս 1-յան խրախճանքը սկսել են մեր քաղաքի տարբեր վայրերում։ Մի խումբը հիմա թատրոնում է, որ պետք է վերադառնա, մի խումբը կերպարվեստի թանգարանում մասնակցում էր կավճանկարի մրցույթի եւ խաղերի, մի մեծ խումբ եւ մյուսները միասին կգան հրապարակում, կլսեն համերգ եւ կմասնակցեն մյուս միջոցառումներին, եւ օրը մենք կավարտենք բոլորով, կհամախմբվենք օրանի այս գեղեցիկ հարկի տակ եւ երեխաները շատ գեղեցիկ միջոցառում եւ ուրախ օր կունենան, շարունակություն կունենան օրանում։ Ես ուզում եմ շնորհակալություն հայտնել մեր բոլոր այն ընկերներին, ովքեր այս գեղեցիկ օրը մեզ նվիրեցին եւ օրանի երեխեքի համար շատ գեղեցիկ անակնկալներ պատրաստեցին։ Դուք հետո որ շրջեք նայեք, կտես նեք, թե ինչքան շատ ընկերներ ունի օրանը արդեն եւ թե ինչքան գեղեցիկ հունիսի 1 են ունենալու եւ երկար պետք է հիշեն, երևի թե մինչեւ մյուս հունիսի 1-ը էլի, որտիսի ուրեմն չմոռանամ իմ բարերարներին եւ մեր ընկերներին, մենք էստեղ գրել ու դրել ենք մեր բոլոր այսօրվա մեր կազմակերպիչների եւ բարեկամների անունները, որոնք թե քաղցրացրել են երեխաների տոնը, թե գունեղ են դարձրել, թե անակնկալներ են արել, թե նվերներ են արել եւ թե մեր այս գեղեցիկ սրահն են մեզ համար գեղեցկացրել։ Ուզում եմ հերթով կարդամ երևի։ Ուրեմն Արմեն Ջանազյան, Մխիթար Մխիթարյան, որը շատ սիրուն տորթեր են նվիրել, Արամ Հախինյան, Վահագն Նալբանդյան, Արթուր Օհանյան, Հարություն Անտոնյան, Քրիստ Մարուկյան, Արման Բաղրամյան, Կերպարվեստի Թանգարան, Զարգացման Հայկական Բանկ, թերևս այսպես որ նայեք, շատ լավ երևում է, թե ինչքան հետաքրքիր անակնկալներ են արել, որոնք երեխաներին ոչ միայն գեղեցիկ գունեղ նվերներ են արել, այլ նաև երկար ժամանակ երեխաները այդ նվերները դեռ պետք է վայելեն, որովհետև սպորտային խաղեր են բերել, եւ Մամիկոն Ասլանյանը, որը շատ նկարչական պարագաներ է տվել երեխաներին, եւ մեր մյուս բոլոր ընկերները։ Ես ուզում եմ նաև նշել մեր
Լոռու մարզպետարանին, որի հետ մենք հունիս 1-ին ուրախությունները սկսել ենք դեռևս մայիսի 30-ից, 31-ից, եւ երեխաները գնացել են Մաուգլի սրճարան, Վանաձորի քաղաքապետարանը, որ 3 երեխաների համար գեղեցիկ համերգ էր կազմակերպել, եւ մեր բոլոր ընկերներին, նաեւ մեր լրագրող ընկերներին, որոնք մեզ չեն մոռանում եւ լուսաբանում են մեր միջոցառումները։ Շնորհակալություն Մարիամ, թող օրը իրոք լինի այնպիսին, ինչպիսին որ ձեր ցանկությունն է, ձեր այսպես սրտի կամքը։ Շնորհավորում եմ բոլոր երեխաներին հունիսի 1-ի կապակցությամբ, ցանկանում եմ առողջություն, երկար կյանք, իրենց մայրիկները եւ հաջիկները իրենց գործից են պակաս լինեն եւ առողջություն։ Սիրելի փոքրիկներ, սրտան շնորհավորում եմ ձեզ հունիսի 1-ի կապակցությամբ, ցանկանում եմ ամենալավ ու բարի Հավերժ բաբախող սիրտն ես մայրիկի, հույսի հավաք